Babam da itler ne çok ne kaba getirdi. Babam da baş bana ben ondan iki et kaba. İşte nasıl destekleri var. Sırt de hali içemiş kaba. Nasıl kaba disyanlarını askan alır. Çözün zarar ver. Kaç gide sesi yok tepki. Görünür. Makrevi. Nefes. Şurada. Buradan öyle var. İskes tepki çantes kaba. Kaç işte nasıl. İraganın pronunciyanı etkemen kada paldın. Yedesur, bunadan ne azgan çoğu unutun ne oyun. Vurup pronunciyanı kada pard veliye. Ve vore ve mek iragan çoğu pronunciyan iragan asne. Burada yete desmemek mer ancak canavara merin daniknere. Yedesur mek haskanımek orayt avanda paştutuyuna. Hentem karevor. Devene vurup esur պետք է մեր ընտանիքները այսօրվա դրությամբ կարողանան հասկանալ, որ ամեն ինչ պետք է լինի այդ սահմաններում։ Եվ այդ սահմաններից պետք չի դուրս գան։ Բռնությամբ որևէ բան դու չես ոչ դաստիարակի, ոչ ինչ որ բան փոխի։ Նրա համար իհարկե որպես քաղաքապետ դատապարտ ունեմ այս նամանատիպ դեպքերը եւ ասեմ, որ դեր ազգային ժողովում, երբ որ ես աշխատում եմ երկար տարիներ, ես միշտ կոմունալից եմ եղել նման օրենքի ընդունում։ Խորհրդարանության հրաժարականներից ոչ ոք չկար, ինչ է կարծում սա հանրային ճնշումից խուսափելու, դեմ ինչպես ասում են նաև փաստիկ։ Ու երևի տեսեք, ճիշտ ասած ինձ համար նույնպես արմանալի է, որ դուք բավականին բարեկամներ ունեք։ Եսը որևէ մեկը չմասնակցեց, երևի հենց այդ ապանդապաշտության կետն է, երևի այդ այդ շրջանակներում էր, որ մարդը երևի ոսորտը կատարված դեպքի հետ կապված ինչ-որ տեղ խուսափեց մասնակցել այսօր այս հոգարգավորության։ Երբ որ մենք հավուր պատճաճի արեցին ինչ-որ պետք էր ըստ ավանդույթի, որը մեր պարտադրությունն էր, մեր քաղաքացիությունը, ճիշտ ասած չեմ կարող դարձնել պատասխանը, թե ինչի համար ու այդ շրջանակները պաշտության ընտանիքի, որը շատ կարևորում է, շատ։ Մենք արդեն իսկ տարեցինք, հիմա հոգաբարձությունների խորհրդով արդեն իսկ մենք ենք, ասում է, երևի ինչ-որ տեղ կանգնելու, մինչև տեսնենք, հիմա տարբեր կոմերից մենք ստանում ենք, ուրեմն նաև մարդկանց գտության հաշանով, որ ուզում են նույնիսկ իրենք լինեն երեք դեր կանգնելու երեխաները, բայց որտեղ ոնց որտեղ մինչև սեպտեմբեր ամիս արդեն չափ աս կլինի, աղջիկը հետ կապված տեսնենք գիտակցության կան տանուս, դրանից հետո ինչպիսի որոշումը կայացի մեր հոգաբարձությունների խորհրդի հանձնաժողովը։ Մայնկապետարանից այցելություն լինելու է աղջիկը։ Ճիշտ ասած, այս պահին ասեցինք, թե գիտակցությունը կա, մեր ուրեմն հոգաբարձությունների հետ հանձնաժողովը ուզում է այցելել, երևի կայցելի, ուղղակի հասկանանք էլի, ընդանուր եթե գնանք ուղղակի տեսնենք, որ ասեցին, որ գիտակցության է եղել, խորքուրին է ուզել, ոնց որ տեսնենք խորքուրին է ուզել։ Այսինքն գիտի մոր վիճակի մասին, որ խորքուրին է ուզել եւ չեմ կարող ասել, այդ հարցին չեմ կարող պատասխանել, չգիտեմ չի ասած, բայց մենք փորձում ենք էլի խորքուրին համոզել, տեսնենք հիմա ասել։ Բայց արդյոք պետք է համոզել, այս տարբերակը մի քիչ չի։ Բայց ինչի՞ չէ, էլի երեխա էլի 10-րդ բարեկամ։ Բայց եթե համոզ ավելի գուցե ավելի բարեկութ մարդկանց ձեռքում լինի, քան համոզելու։ Բան չունեմ ասելու, ճիշտ ասած ցանկություն է, որը փորձենք կատարել էլի։ Ձևի կնտունվի, բան։ Մենք դեպս որ համոզելով չի լինի։ Այսինքն խորքը ճիշտ ասած համոզելը երևի այդ բառը ինչ որտեղ ես ասում եմ օգտագործեցի, բայց ոսոշ ասենք որ երեխան ուզել է, որ չխուսափի էլի։ Իսկ հորաքույրը կտրականապես հիմա դեմ է երեխայի դնամատարությանը։ Բայց որ հոգաբարձությունների խորհրդից խոսել են հետը, ասել են կգնա, բայց չի գնաց հետը։ Երևի հանձնաժողովի հետ մենք համատեղ տրանսպորտ կտրամադրենք, կգնան, կտեսնեն։